աղոտք ի տես վերահաս մահվան։ Քեզ կանչեցի Տեր, անարձագանք մի թողնիր ինձ, Աստված իմ, եթե երբևէ լուր մնաս, կնմանվեմ նրանց, ովքեր գերեզման են իջնում։ Լսիր Տեր պաղատանքիս ձայնը, երբ ես աղաչեմ քեզ, երբ ձեռքերս դեպի սուրբ տաճարդ պարզեմ, ամբարիշնեի շարքը մի դասիր ինձ, եմ մի կործանիր ինձ նրանց հետ, որ անորենություն են գործում, որ հաշտության մասին են խոսում իրենց ընկերների հետ, բայց սրտներում չարություն կա։ Վարձատրիր նրանց Տեր ըստ իրենց արարքների, իրենց անորեն վարքի համեմատ հատուցիր նրանց, նրանց ձեռքերի գործին նայելով տուր իրենց հատուցումն իրենց, նրանք ուշ շդարցրին տիրոջ արածներին, ոչ էլ նայեցին նրա ձեռքի գործերին, դու կկործանես նրանց, և այլևս նրանք ոտքի չեն կանգնի։ Օրդնյալ է Տերը, քանզի լսեց ձայն իմ աղոտքի, Տերն իմ օգնականն է ու պաշտպանը, նրա վրա դրեց իր հույսը սիրտն իմ, և մարմինս գոհացավ ու զվարճացավ, ես հոժարակամ պիտի փառաբանեմ նրան։ Տերը զորությունն է իմ ժողովրդի, ապավենն իր օծյալի փրկության, փրկիր քո ժողովրդին և օրհնիր քո ժառանգորդներին, հովվիր ու հավետ բարձրացրու նրանց։